Բարև ձեզ հարգելի հայրենակիցներ։ Այսօր այս հաղորդաշարի շրջանակներում ես ցանկանում եմ խոսել հայ ազգի համար չափազանց կարևոր եւ չափազանց ցավալի մի խնդրի շուրջ։ Խոսքը 2020 թվականի սեպտեմբերի 27-ից մինչև 2020 թվականի նոյեմբերի 9-ը Արցախում տեղի ունեցած ռազմական գործողությունների մասին է։ Նպատակը կայանում է այդ գործողությունների իրավական ճիշտ գնահատականը տալը։ Այժմ շատ է խոսվում մեր հասարակության ստրկամիտ լինելու, գաղութային սերիալային մտածելակերպ ունենալու մասին, բայց ոչ ոք իրեն հարց չի տալիս, թե դա արդյոք պատճառ է, թե հետևանք։ Իմ խորին համոզմամբ դա հետևանք է։ Հետևանք է առողջ մտքի, հետևանք է ճշմարիտ խոսքի բացակայության։ Դրա համար ցանկանում եմ դիսկուրս սկսել այս խնդրի կապակցությամբ եւ միջազգային իրավունքի մասնագետներին, քաղաքագետներին եւ մտավորականների հանրույթի ուշադրությունը հրավիրել այս խնդրի շուրջ եւ ցանկանում եմ, որպեսզի առողջ եւ ճիշտ գնահատական տրվի 44 օրյա ռազմական գործողություններին։ Իմ կարծիքը աներկմիտ է։ 2020 թվականի սեպտեմբերի 27-ից մինչև 2020 թվականի նոյեմբերի 9-ը Արցախում իրականացվել է միջազգային ահաբեկչություն։ Կարծում եմ Արցախի հայ հանրության նկատմամբ իրականացվել է ցեղասպանության փորձ։ Փորձեմ կարծիքս հիմնավորել անդրադառնալով Արցախի հիմնախնդրի պատճառներին եւ դրան հաջորդած հանգամանքներին։ Որպեսզի հստակ լինի, ես ցանկանում եմ այդ հանգամանքները շարադրեմ ըստ տարեթվերի եւ դրան հաջորդող իրադարձությունների ժամանակագրությանը։ 1988 թվականի փետրվարի 20-ին Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի մարզային խորհուրդը որոշում է կայացնում դիմել Ադրբեջանին իր կազմից դուրս գալու մասին, դիմել Հայաստանի Հանրապետությանը նրան կազմում ընդգրկվելու մասին եւ դիմել Խորհրդային Սոցիալիստական Հանրապետությունների միության գլխավոր գերագույն խորհրդին այդ դիմումը հաստատելու մասին։ Այս որոշմանը հաջորդում է հայերի հանդեպ հայտնի ոճրագործությունը։ Սումգայիթում, Բաքվում, Կիրովաբադում, Շամխորում հայ ժողովրդի հանդեպ իրականացվում են ջարդեր։ Խորհրդային Սոցիալիստական Հանրապետության միությունների կազմից միութենական հանրապետության դուրս գալու հետ կապված հարցերի որոշման կարգի մասին օրենքի համաձայն նախատեսում էր ազգային ինքնավարության իրավունք տրամադրել ինքնուրույն կերպով որոշելու սեփական պետաիրավական կարգավիճակը ԽՍՀՄ կազմից միութենական հանրապետության դուրս գալու դեպքում։ 1991 թվականի սեպտեմբերի 2-ին Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի ժողովրդական պատգամավորների մարզային խորհրդի եւ Շահումյանի շրջանային խորհրդի համատեղ նստաշրջանը հռչակում է Լեռնային Ղարաբաղը Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի եւ Շահումյան շրջանների սահմաններում։ 1991 թվականին մինչև 1994 թվականը հաջորդում են պատերազմական գործողությունները։ 1991 թվականի հոկտեմբերի 18-ին Ադրբեջանը իրեն հռչակում է որպես անկախ պետություն։ 1991 թվականի դեկտեմբերի 10-ին հանրաքվեի միջոցով 99.89% կողմ արդյունքներով Լեռնային Ղարաբաղը հռչակվում է լրիվ անկախ պետություն։ 1992 թվականի մարտ ամսին հակամարտությունը կարգավորելու նպատակով Եվրոպական անվտանգության համագործակցության կազմակերպությունը հրավիրում է համապատասխան համաժողով։ 1994 թվականի մայիսի 5-ին Բիշկեկում հրավիրվում է Ադրբեջանի, Լեռնային Ղարաբաղի եւ Հայաստանի Հանրապետության ներկայացուցիչների համատեղ ժողով, որտեղ երակողմ համաձայնության են գալիս կրակի դադարեցման վերաբերյալ։ 1997 թվականին ձևավորվում է
Մինսկի խմբի եռանախագահությունը Ռուսաստանի Դաշնության, Ամերիկայի Միացյալ Նահանգների եւ Ֆրանսիայի կազմով։ Հատկանշական է այն փաստը, որ 92 թվականի հունվար եւ 92 թվականի մարտ ամիսներին Ադրբեջանի Հանրապետությունը եւ Հայաստանի Հանրապետությունը միանում են Եվրոպական անվտանգության համագործակցության կազմակերպությանը եւ Միավորված ազգերի կազմակերպությանը։ Դրանով իսկ արձանագրելով իրենց միջև գոյություն ունեցող հակամարտությունը բացառապես խաղաղ ճանապարհով լուծելու սկզբունքին։ Միավորված ազգերի կազմակերպության գլխավոր սկզբունքը եւ դրա ձևավորման նպատակը ժողովուրդների միջև խաղաղության ապահովումն է։ Այդ կազմակերպության կանոնադրության համաձայն ռազմական միջամտություն կարող է թույլատրվել երկու դեպքում՝ ինքնապաշտպանության եւ նույն կազմակերպության անվտանգության խորհրդի որոշման համաձայն։ Այդ պահից սկսած Հայաստանի Հանրապետությունը, Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը եւ Ադրբեջանի Հանրապետությունը ընդունում են խաղի կանոններ եվրոպական եւ ընդհանրապես համաշխարհային կանոնների շրջանակներում իրենց միջև գոյություն ունեցող կոնֆլիկտը լուծելու առումով։ Գլխավոր սկզբունքը այն էր, որ պետք է կողմերը բացառեին ուժի կիրառումը, նույնիսկ պետք է բացառվել դրա սպառնալիքի կիրառումը։ Խախտվեց միջազգային խաղի կանոնները։ Հաջորդել են որոշակի մարտական գործողություններ, բայց դրանց վերագրել ահաբեկչական կամ էթնիկ զտումներ, անկեղծ ասած չեն կարող, որովհետև որևէ փաստ չի արձանագրվել։ 2020 թվականի սեպտեմբերի 27-ից մինչև նոյեմբերի 9-ը ընկած ժամանակահատվածում որևէ գործողություն չկա, որը չէ կարող վերագրել ահաբեկչության։ Նախ եւ առաջ սկսենք նրանից, որ այդ գործողությունների մասնակից է դարձել երրորդ երկիրը, ընդ որում Մինսկի խմբի անդամ հանդիսացող երկիր, ընդ որում այնպիսի երկիր, որ եւ պարտավոր էր այդ կանոնների մեջ լինել, եւ պարտավոր էր ընդհանրապես չմիջամտել այդ կոնֆլիկտի։ Այդ կոնֆլիկտի լուծման բանալին տրված է եղել 3 երկրների։ Փաստերն աներկբա է։ Թուրքիայում ամենաբարձր մակարդակով հայտարարվեց, որ Թուրքիան եւ ռազմի դաշտում եւ քաղաքականության մեջ աջակցելու է Ադրբեջանին։ Եվրոպական անվտանգության համագործակցության կազմակերպության միանալու պահից կային որոշակի կանոններ, որոնք պետք է ուղղված լինեին այդ հակամարտության զսպմանը, հետագայում դա խաղաղ ճանապարհով լուծելու։ Այդ կանոններից էր սպառազինության վազքի կանխումը։ Այդ կանոններից էր ժողովուրդներին խաղաղության պատրաստելը։ Ինչ եղավ հակամարտող կողմերի մոտ։ Ադրբեջանը սկսեց զինվել, ընդ որում զինվեց հարձակողական զենքով։ Ադրբեջանը իր հանրությանը քարոզեց հայատյացություն։ Բոլոր ծրագրերում հայի դեմ ուղված հանցագործությունը քարոզում էր որպես հերոսություն։ Մենք չմոռանանք Բուդապեշտում, թե ինչ եղավ։ Հայ սպային կասնահարած հերոսակը դարավ Ադրբեջանի հերոս։ Այս իրավիճակում չէր կարելի Ադրբեջանից սպասել պատերազմական գործողություններ դրա բովանդակությանը համապատասխան։ Ահաբեկիչների ներհոսքը Ղարաբաղյան կոնֆլիկտի գոտի, Թուրքիայի միջամտությունը այդ կոնֆլիկտի լուծմանը, ռազմական ճանապարհով լուծմանը, հայտնի դարձավ, որ Թուրքիայի կառավարության միջոցով կամ նրանց ուղիղ հրահանգով միջնորդավորված կազմակերպությունների միջոցով ներգրավվել են 1500-ից 5000 հոգի վարձկան ահաբեկիչներ։ Իսրայելի, Պակիստանի կողմից հարձակողական զենքերով զինելը,
քաղաքացիական օբյեկտներին, այդ թվում Սուրբ Ղազանչեցոտ եկեղեցուն, մշակույթի տանը, հիվանդանոցին, այլ քաղաքացիական օբյեկտներին հարվածներ հասցնելը, կիրառվել են արգելված զինատեսակներ, ֆոսֆորային զենք, կասետային ռումբ, իրականացվել են վայրագություններ, գերեվարված քաղաքացիական անձանց խոշտանգելը, գլխատելը, գերեվարված զինվորի հանդեպ նվաստացուցիչ վերաբերմունքը, նրան եւս խոշտանգելը, անմարդկային վերաբերմունքը, գլխատումը հատուկ ցինիկ վարքագծով լուսանկարահանելը, տեսագրելը եւ այդ տեսագրությունը հարազատին ուղարկելը վկայում է միայն մի բանի մասին՝ ցեղասպանության փորձ, ահաբեկչական գործողություններ։ Դա մենք չենք հորինել։ Դրան արձագանքել են նաեւ միջազգային հանրությունը։ Որպեսզի դիպուկ լինի, ես առանձնացրել եմ բոլոր արձանագրումները, որոնք մամուլում հրապարակվել են եւ սոցիալական ցանցերով տեղեկությունը սպրվել է առաջին խոսքից, առաջին աղբյուրից։ 2020 թվականի հոկտեմբերի 22 Վալդայ ակումբի նիստում Ռուսաստանի Դաշնության նախագահը հայտարարում է, մեջբերում է. Լեռնային Ղարաբաղի Հանրապետության հակամարտությունը սկսվել է դրան նախորդող ժամանակահատվածում հայ ժողովրդի դեմ դաժան հանցագործության հետևանքով։ Փաստ է, որ Սումգայիթում, իսկ հետո Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունում կատարվել են դաժան հանցագործություններ հայ ժողովրդի դեմ։ Միաժամանակ կոչ է արել չմոռանալ առաջին համաշխարհային պատերազմի ժամանակ հայ ժողովրդի ողբերգության մասին, հատկապես Օսմանյան կայսրությունում իրականացված ցեղասպանության մասին, հասկացնելով, որ Ռուսաստանի Դաշնությունը թույլ չի տա դրա կրկնությունը Արցախում։ Ենթատեքստը ցեղասպանությունն է։ Ֆրանսիայի նախագահի կողմից հայտարարություն է արվել այն մասին, որ իրենք տիրապետում են տեղեկությունների, որ Սիրիայից դեպի Արցախ են տեղափոխվում ահաբեկիչներ։ Իդլիբ Post սիրիական ԶԼՄ հղումը կոնկրետ փաստին, ապացույցին 2020 թվական հոկտեմբերի 6 Sky News բարբերականը վկայակոչելով Պենտագոնի տվյալների հաստատել է ահաբեկիչների տեղափոխումը Լեռնային Ղարաբաղի Հանրապետություն Թուրքիայի կամ Թուրքիայի կառավարության կողմից վարձատրվող կազմակերպությունների միջոցով։ Այդ փաստը հաստատել են Washington Post-ը, Reuters-ը եւ Guardian-ը։ Այդ փաստի վերաբերյալ ուղիղ հավաստումն է կատարել Ռուսաստանի Դաշնության արտաքին հետախուզության տնօրեն Նարիշկինը։ Ըստ իրենց տվյալների եւ ռուսական մամուլում տեղ գտած տեղեկությունների խոսքը գնում է 1500-ից 5000 ահաբեկիչների մասին։ Դրան հաջորդել են նաեւ այլ հրապարակումներ, մասնավորապես BBC-ն 2020 թվականի հոկտեմբերի 1-ից 3 ընկած ժամանակահատվածում արձանագրել է, որ հարված է հասցվել բուժ հաստատություններին, ավերվել են բազմահարկ բնակելի շենքեր, ռմբակոծվել է Սուրբ Ղազանչեցոտ եկեղեցին։ Human Rights Watch-ի տվյալներով խաղաղ բնակիչների դեմ կիրառվել են կասետային ռումբ։ Լորդերի պալատի անդամներ Քերոլայն Քոքսը արձանագրել է հայ ռազմագերիների դեմ կատարող վայրագությունների մասին։ Բարոնուի Իթանը արձանագրել է արցախցիների դեմ ցեղասպանություն իրագործելու մասին։ Coventry Lord եպիսկոպոսը խոսել է հայկական հուշարձանների և մշակութային օբյեկտների ոչնչացման վտանգի մասին։ Էլ չեմ ասում, որ Արցախի մարդու իրավունքների պաշտպանը եւ
Հայաստանի Հանրապետության մարդու իրավունքների պաշտպանը բազմաթիվ ապացույցներով համապատասխան զեկույցներ են պատրաստել եւ ուղարկել միջազգային իրավասուացիաներ հարցը քննարկելու համար։ Որպես զսպող միջոց եւ որպես խնդիրը հանգուցալուծելուն ուղղված գործողություններ հիշատակենք այդ ընթացքում միջազգային տարբեր հանրույթների, մասնավորապես քաղաքների կողմից Արցախի Հանրապետության անկախությունը ճանաչելու տվյալները։ Այս փաստերը արձանագրված են, այս փաստերը անհերքելի են։ Ինչու հետագայում միջազգային հանրությունը լռեց։ Ցավում եմ, բայց իմ կարծիքով կրկին անգամ հայկական հարցի շուրջ տեղի ունեցավ քաղաքական առևտուր։ Մեծերը իրենց մեջ ունեցած կոնֆլիկտը լուծեցին հայկական հարցի հաշվին։ Մեզ պետք չի լուծում գտնել այնպիսին, որոնք պետք է դուր գան մեծերին։ Խոսքս մեծ պետությունների հայրերի մասն է։ Մեզ պետք է այս իրավիճակում այնպիսի լուծում գտնել, որը կհամապատասխանի գոյություն ունեցող փաստերին եւ կարձանագրի այն ամենը, ինչ իրավաչափորեն պետք է մեր ազգին, մեր ժողովրդին, մեր պետությանը։ Մենք միջազգային իրավունքի սուբյեկտ ենք եւ օժտված ենք բոլոր լիազորություններով դիմել համապատասխան իրավասու ատյաններին եւ պահանջենք վերջնական գնահատական։ Կարծում եմ Հայաստանի Հանրապետությունը իրավասու է եւ պետք է դիմի Միավորված ազգերի կազմակերպության անվտանգության խորհրդին ստանալ պարզաբանում, թե արդյոք Լեռնային Ղարաբաղի հիմնախնդիրը համարվում է լուծված։ Արձագանքից շատ բան է կախված։ Մենք ներկայացնելու ենք այդ մարմնին իրենց իսկ կողմից փաստագրված ապացույցները։ Այստեղ կամ կրկնակի ստանդարտների հետ գործ կունենանք, կամ է միջազգային իրավունքը խեղաթյուրելու հետ։ Երկու դեպքում էլ Հայաստանի Հանրապետությունը որպես սուվերեն լիարժեք իրավասուբյեկտ պետություն պետք է կատարի հետևություններ։ Գտնում եմ, սա ահաբեկչություն է պատերազմի քողի տակ։ Ահաբեկչությունը դա միջազգային իրավունքի նորմերի խախտումով, առհամարմամբ եւ ոտնահարմամբ քաղաքական, տնտեսական, գաղափարական եւ ազգային խնդիրները հակամարտկային միջոցներով լուծելու ճանապարհ է, որը 2001 թվականի սեպտեմբերի 11-ի հայտնի իրադարձություններից հետո այլևս հանդուրժելի չէ միջազգային հանրության կողմից։ Ես կարծում եմ, մեր դաշնակիցը միջազգային հանրությունն է։ Մեր դաշնակիցը որևէ կազմակերպություն չի։ Մենք պետք է միջազգային հանրությանը հաղորդակից դարձնենք այս խնդրին։ Միջազգային հանրությանը պետք է տրամադրվեն բոլոր տեղեկությունները, որոնք կարող են ստիպել սեփական կառավարություններին ճնշել կամ սեփական կառավարություններին համոզել խնդրին տալ իրենց բնույթին եւ ողանդակությանը համապատասխան գնահատական։ Այլ է իրավիճակը, երբ որ պետություն չունես։ Այլ է իրավիճակը, երբ որ դու միջազգային իրավունքի լիիրավ սուբյեկտ ես։ Կարծում եմ Հայաստանի Հանրապետությունը ունի անհրաժեշտ գործիքակազմը այս խնդիրը միջազգային հանրությանը որպես մեծ դաշնակից սուբյեկտ հաղորդակից դարձնելու համար։ Կարևոր է այս խնդրի ճիշտ իրավական գնահատականը նաև հետագայում Հայաստանի Հանրապետության նկատմամբ
պատերազմից բխող պահանջները բացառելու համար։ Դուք պատկերացնում եք արդեն Ադրբեջանի Հանրապետության ցինիզմը պետական մակարդակով այնքան է հասունացել, որ Եվրոպական դատարանը ներկայացրել ռազմական տուգանք վճարելու պահանջ։ Հայաստանի Հանրապետությունից Ադրբեջանը պահանջում է 50 միլիարդ դոլարի կոնտրիբուցիա։ Եթե մենք ճիշտ գնահատական չտանք պատերազմի քողի տակ իրականացված ահաբեկչությանը, հետագայում մենք դժվար կարողանանք պաշտպանվել համանման մեղադրանքներից եւ բնականաբար դրա շարունակությունը կբերի ընդհանուր պետականության կորստի։ Բանաձևը Ադրբեջանը որդեգրել է հետևյալի մեջ. չկա հայություն, չկա Լեռնային Ղարաբաղի հիմնահարց։ Խոսքս իմ գործընկերներին եմ ուղղում, խոսքս միջազգային իրավունքի մասնագետներին եմ ուղղում, խոսքս քաղաքական գործիչներին եմ ուղղում, խոսքս դիվանագիտական կորպուսին եմ ուղղում, բոլոր մտածող մարդկանց, բոլոր մտածող հայրենակիցներին։ Խնդրում եմ առողջ եւ ճիշտ դիսկուրս սկսել այս հարցի կապակցությամբ։ Միջազգային հանրությունը լռում է, բայց մենք պարտավոր ենք անընդհատ խոսել եւ այս հարցը ճիշտ հասցեատերերին, ճիշտ ապացույցներով փաթեթավորված փաստերը ներկայացնել։ Ես կարծում եմ այլևս մենք դատապարտված ենք յուրաքանչյուր հանրահայտ համազգային հարցին ճիշտ ժամանակին ճիշտ գնահատական տալու։ Ճիշտն ասած ես մտահոգված եմ մեր քաղաքական դաշտում այս խնդրի արկախման հանգամանքով։ Եվ իշխանական թևից, եւ ընդդիմադիր թևից որևէ խոսակցություն, որևէ գնահատական իրադարձությունների վերաբերյալ այլևս չի տրվում։ Մտահոգված եմ 44 օրյա պատերազմ եզրույթը օգտագործելու հանգամանքով։ Մտահոգված եմ մարտական գործողություններին նահատակված մեր զինվորներին ճիշտ կարգավիճակ տալու հարցով։ Մտահոգված եմ մարտական գործողությունների արդյունքում փախստական դարձած Արցախահայության կարգավիճակը ճիշտ հստակեցնելու հարցով։ Կարծում եմ սրանք այնպիսի խնդիրներ են, որոնք պահանջում են օրհասական գնահատական եւ օրհասական լուծում։ Օր շուտ պետք է այս գործընթացը սկսել, սպասում եմ արձագանքի։ Շնորհակալություն ուշադրության համար։